ապրիլի 13-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ։ Եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր տարածաշրջանում կշարունակի պտտվել Միջերկրական ծովից ներթափանցած ցիկլոնը, որը ակտիվ կլինի հատկապես երեկոյան ժամերին։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ Հայաստանի մի շարք շրջաններ շարունակում են ծածկված մնալ այս ցիկլոնի հետ կապված տեղումնաբեր ամպերով, այսպիսով այսօր գիշեր առանձին շրջաններում։ Վաղը կեսօրից հետո շրջանների մեծ մասում սպասվում են կարճատև տեղումներ, առանձին հատվածներում ամպրոպ, ամպրոպների ժամանակ քամուշ գնացում մինչև 20 մետր վայրկյան արագությամբ օդի ջերմային ֆոնում էական տատանումներ չեն կանխատեսվում։ Շիրակում ժամանակ առ ժամանակ կդիտվեն կարճատև տեղումներ, գիշերը մարզում կդիտվի 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 5-ից 9 աստիճան տաք է։ Կարճատև տեղումներ են սպասվում նաև Կոտայքի մարզում, բարձր լեռնային գոտիներում թասիան և ձնախառն անձրևի տեսքով։ Լեռնային գոտում գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 5-ից 8 աստիճան տաք է։ Նախալեռներում գիշերը 2-ից 5, ցերեկը 11-ից 13 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում կեսօրից հետո դեպի երեկո կսկսվեն տեղումներ, գիշերը մարզում կդիտվի 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, ցերեկը 5-ից 9 աստիճան տաք է։ Տեղումները կշարունակվեն նաև Լոռի Տավուշ հատվածում։ Լոռիում գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 6-ից 9 աստիճան տաք է։ Տավուշի նախալեռներում գիշերը սպասվում է 0-ից 3, ցերեկը 5-ից 8, Տավուշի հովտային գոտում գիշերը 2-ից 5, ցերեկը 9-ից 12 աստիճան տաքություն։ Արագածոտնում սպասվում են տեղումներ, բարձր լեռնային շրջաններում թասիան և ձնախառն անձրևի տեսքով։ Լեռնային գոտում գիշերը սպասվում է 0-ից 2 աստիճան ցուրտ, ցերեկը 3-ից 7 աստիճան տաքություն, նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 4, ցերեկը 12-ից 16 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում գիշերը կեսօրից հետո և երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև, հնարավոր է նաև ամպրոպ։ Արարատի նախալեռներում գիշերը պետք է սպասել 3-ից 5, ցերեկը 11-ից 14, Արարատի հովտային գոտում գիշերը 5-ից 8, ցերեկը 16-ից 19 և Արմավիրի մարզում գիշերը 4-ից 8, ցերեկը 15-ից 18 աստիճան տաքություն։ Կեսօրից հետո կարճատև տեղումներ կլինեն նաև Վայոց ձորում, լեռնային շրջաններում։ Գիշերային ժամերին պետք է սպասել 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, ցերեկը 4-ից 8 աստիճան տաք է, նախալեռներում գիշերը 3-ից 6, ցերեկը 15-ից 19 աստիճան տաքություն է։ Սյունիքում անպամած է, սպասվում են կարճատև անձրևներ, հնարավոր է նաև ամպրոպ լեռնային գոտիներում։ Գիշերը սպասվում է 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 7-ից 10 աստիճան տաք է, նախալեռներում գիշերը պետք է սպասել 1-ից 3, ցերեկը 9-ից 14 և հովտային գոտում գիշերը 5-ից 9, ցերեկը 16-ից 20 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է կարճատև անձրև, հնարավոր է նաև ամպրոպ, գիշերը մայրաքաղաքում կդիտվի 3-ից 5, ցերեկը 14-ից 16 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։